Բարև ձեզ։ Այսօր միասին խորանալու ենք մի հարցի մեջ, որը շատերին է հետաքրքրում, բայց որի իրական իմաստը, գիտեք, կարծես թաքնված է պատմության խորքերում։ Իսկ ինչ կլիներ, եթե ասեի, որ մի հասարակ թվացող տիտղոսն իրականում կարող էր մի ամբողջ կայսրություն տապալել։ Դե ինչ, եկեք պարզենք։ Այսպիսով, սկսենք ամենակարևորից։ Ինչ է իրականում հակաքրիստոսի ոգին։ Սա մի արտահայտություն է, որը լսելիս կարող են շատ տարբեր բաներ մտքովդ անցնել, կախված նրանից, թե ում ես հարցնում։ Բայց եթե դիմենք հենց սկզբնաղբյուրին, պատասխանը զարմանալիորեն պարզ է ու ուղիղ։ Ամեն ինչի հիմքում փաստորեն սա է՝ Քրիստոսին որպես Աստծո որդու ուրանալը։ Շատ պարզ է հնչում, այնպես չէ, բայց հավատացեք, հենց այստեղ է, որ ամեն ինչ սկսում է խորանալ։ Որպեսզի իսկապես հասկանանք այս ուրացման ամբողջ կշիռը, մենք պետք է միասին հետ գնանք մոտավորապես 2000 տարի ու հասկանանք, թե այն ժամանակ իրականում ինչ էր նշանակում Աստծո որդի տիտղոսը։ Եվ պատասխանը, դե այն կարող է իսկապես ձեզ զարմացնել։ Լավ, եկեք մի պահ մոռանանք մեր 21-րդ դարը ու մտովի տեղափոխվենք հռոմեական կայսրություն, մի աշխարհ, որտեղ բառերն ունեին բոլորովին այլ քշիր եւ տիտղոսները կարող էին ուղղակիորեն կյանքի կամ մահվան հարց լինել։ Հենց այս համատեքստում էլ պետք է փնտրենք մեր պատասխանը։ Գիտեք, այսօր, երբ մենք լսում ենք Աստծո որդի, դա մեզ համար զուտ հոգևոր տերմին է հնչում։ Բայց այն ժամանակ դա ուղիղ քաղաքական հայտարարություն էր։ Այդ տիտղոսը պատկանում էր մեկ մարդու՝ կայսրին։ Երբ դու մեկ ուրիշին էիր անվանում Աստծո որդի, դու ըստ էության ասում էիր՝ «Իմ թագավորը կեսարը չէ»։ Սա աներևակայելի համարձակ ու անկեղծ ասած շատ վտանգավոր քայլ էր։ Այսպիսով, պատկերացրեք մի պահ, երբ վաղ քրիստոնյաներն ասում էին Հիսուսն է Աստծո որդին, դա ուղղակի աղոթք չէր, դա հավատարմության երդում էր։ Նրանք հայտարարում էին իրենց քաղաքացիությունը ոչ թե Հռոմում, այլ մի նոր անտեսանելի թագավորությունում։ Սա ապստամբություն չէր զենքով, այլ գիտակցության ու հավատարմության իսկական հեղափոխություն էր։ Եվ սա մեզ բերում է մի շատ հիմնարար գաղափարի։ Փաստորեն, մեր կյանքում միշտ գոյություն ունի երկու ընտրություն, երկու ճանապարհ, երկու թագավորություն։ Եվ մենք բոլորս ուզենք թե չուզենք, գիտակցաբար թե ոչ, ամեն օր ընտրություն ենք կատարում դրանց միջև։ Դե հարց է առաջանում, կարող ենք արդյոք ապրել երկու աշխարհում միաժամանակ։ Պատասխանը մի քիչ բարդ է։ Տեսեք, մենք բոլորս ծնվում ենք մարդկային համակարգերի մեջ, որոնք կառավարվում են օրենքներով, կանոններով։ Բայց մեզ հրավիրում են մտնելու մի այլ իրականություն, մի այլ թագավորություն, որը գործում է բոլորովին այլ սկզբունքներով։ Իսկ ինչ սկզբունքներ են դրանք։ Եկեք տեսնենք։ Ահա թերևս ամենահիմնական տարբերությունը։ Մարդկային թագավորությունները գործում են ուժով, օրենքներ, պատիժներ, վերահսկողություն։ Դու ենթարկվում ես, որովհետև դե պարտավոր ես։ Իսկ մյուս թագավորությունը, այն գործում է բացառապես ազատ կամքով, ոչ ոք քեզ չի ստիպում, քո մասնակցությունը գալիս է քո անձնական գիտակցված ընտրությունից։ Ու այս տարբերությունը շարունակվում է։ Մի կողմից մենք ունենք մարդու ստեղծած համակարգերը, բանկեր, ապահովագրություն, կառավարություններ, այս ամենը փորձում է երաշխավորել մեր անվտանգությունը։ Իսկ մյուս կողմից մի ճանապարհ է, որը պահանջում է վստահել մի բանի, որը մենք չենք կարող կառավարել։ Հավատալ, որ մեր կարիքները կողոքացվել նույնիսկ առանց այդ տեսանելի երաշխիքների։ Ի վերջո, սա վախի եւ աճի հակադրությունն է։ Մարդկային համակարգերը հաճախ հիմնված են այն վախի վրա, որ առանց կոշտ վերահսկողության մարդիկ պարզապես կվնասեն միմյանց։ Աստծո թագավորությունը մյուս կողմից հիմնված է այն գաղափարի վրա, որ մարդիկ ի վիճակի են ազատ կամքով ընտրել բարին ու պատասխանատվություն քրել իրենց ու ուրիշների համար։ Լավ, այս ամենը շատ հետաքրքիր տեսություն է, համաձայն եմ, բայց ինչ տեսք ունի այն իրական կյանքում։ Իրականում ինչ տարբերություն կա այս գաղափարները պարզապես իմանալու եւ դրանք ամեն օր ապրելու միջև։ Եկեք տեսնենք։ Գիտեք, տարբերությունը կարծես մտքի ու ձեռքի միջև լինի։ Կարելի է տարիներով ուսումնասիրել տեսությունը, վերլուծել տեքստերը, բայց այդ ամենը մնում է գլխի մեջ։ Մյուս մոտեցումը վերցնում այդ գիտելիքն ու սկսում դրանով ինչ-որ բան կառուցել իրական աշխարհում։ Խոսքը ոչ թե այն մասին է, թե ինչ ես կարտացել, այլ թե ինչպես է այդ ընթերցանությունը փոխում քո գործողությունները։
Այսպիսով, պատկերացրեք, երբ վաղ հետևորդները հավաքվում էին, դա պարզապես կիրակնօրյա ծառայություն չէր, ոչ, դա իրենց այլընտրանքային կառավարության նիստն էր։ Նրանք լուծում էին իրենց համայնքի իրական խնդիրները, հոգ էին տանում կարիքավորների մասին եւ գործում էին որպես միասնական մարմին իրենց կենդանի թագավորի ղեկավարությամբ։ Դա հավատք էր, որը վերածվել էր գործի։ Դե ինչ, մենք միասին քննարկեցինք պատմությունը, տեսությունը, անգամ գործնական կիրառությունը, բայց այս ամենը ի վերջո հանգում է մեկ շատ անձնական հարցի, եւ այդ հարցն ուղղված է ոչ թե ուրիշներին, այլ հենց ձեզ։ Այսպիսով, հիշում եք մեր ամենասկզբի հարցը հակաքրիստոսի ոգու մասին։ Այժմ այս ամբողջ նոր հասկացողության լույսի ներքո այդ հարցը մեզ բերում է մի վերջնական, թերևս ամենակարևոր հարցին։ Եվ ահա այն, հարցը ոչ թե այն է, թե արդյոք դուք ինտելեկտուալ մակարդակում ընդունում եք մի տիտղոս, ոչ, հարցն այն է, արդյոք Հիսուս Քրիստոսը ձեր իրական, գործող թագավորն է, որովհետև ի վերջո, ոչ թե ձեր խոսքերը, այլ ձեր գործերն են ցույց տալիս, թե որ թագավորությանն եք դուք իրականում հավատարիմ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ մեզ հետ միասին ուսումնասիրեցիք այս բավականին խորը թեման։ Եթե այս վերլուծությունը ձեզ մտածելու տեղիք տվեց, ապա ձեր հավանումը, բաժանորդագրությունը եւ հատկապես մեկնաբանությունը կօգնեն, որ այս խոսակցությունը հասնի նաեւ ուրիշներին։ Եվ իհարկե, կիսվեք սրանով նրանց հետ, ում կարծում եք, որ սա նույնպես կարող է հետաքրքրել։ Գիտեք, այս ճանապարհորդությունը միայնակ անցնելու համար չէ։ Եթե ցանկանում եք միանալ համախոհների մի համայնքի, ովքեր ամեն օր փորձում են ապրել այս սկզբունքներով, ապա ստորև նկարագրության մեջ կգտնեք համապատասխան հղումը։ Միացեք մեզ եւ եկեք միասին շարունակենք այս փնտրտուքը։